Չգիտեի վարդն ինչու է ուշբացվում, ճամփատալով մանուշակին, մեխակին, վարդի վշտից շատ էր սոխակն արտասվել, ու վարդն ահա ուզեց փորձել սոխակին. Ծաղիկներին մեկ-մեկ աշխարհ ուարկեց, տեսնեմ ասաց իմ սիրածը ձեզ կերքի, ամենից շուտ ծնծաղիկն հայտնվեց, բայց չերևաց ստվերդ անգամ սոխակի. Վարդը ժպտաց, մանուշակին ուարկեց, ինքը մնաց կոկոնի մեջ թաքնված. Մանուշակն էլ բացվեց, վշտից թարամեց, ու վարդասեր սոխակը միշտ լուր մնաց. Վարդը բոլոր ծաղիկներին ուարկեց, ու երբ վշտից սոխակը միշտ լուր մնաց, խնդությունից վարդի սրտիկը զարկեց, սրտի զարկից բացվեց վարդը ու ժպտաց. Yeah.